Առաջինի թաղավարում է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանը, բարևձեզ։ Բարևձեզ։ Նախ, ինչ վիճակ է համալսարանական հիվանդանոցում եւ վերականգնողական կենտրոնում ձեր։ Բոլոր համալսարանական հիվանդանոցները պատերազմի առաջի ժամերից կիրակի օրեր բերված էին բարձր պատրաստվածության եւ ձևավորեցին մարտի դաշտ մեկնող խմբեր, ինչպես կամավորների, այնպես էլ բժշկական օգնության, եւ այսօր էլ շատ բարձր մակարդակով վստահաբար կարող եմ ասել, որովհետեւ մեզ հաջողվեց արդեն իսկ ամփոփելով առաջի տվյալները նախնական շուրջ 99% կյանքեր փրկել, որոնք որ դիմեցին մեր համասարանական հիվանդանոցներ։ Իհարկե վիճակը բարդացնում է զուգահեռ զարգացող արավիրքը COVID-ի հետ կապված։ Գիտեք, որ թվերը գերազանցում են հունիսի մեր բոլոր ցուցանիշները, եւ այդ պարագայում կազմակերպել բուժօգնություն, այն էլ կազմակերպել այն մարդկանցից, որոնք որ եւ մեծ ցանկություն ունեն եւ մեկնում են առաջագիծ, եւ նաեւ մնացածի հետ մեկտեղ եւ հիվանդանում են նույն COVID-ի հետ կապված, բավականին բարդ է, բայց մեզ հաջողվում է։ Հաջողվում է հիվանդանոցներում եւ առանձնահատուկ կարող եմ ասել վերականգնողական կենտրոնում, որը 4-րդ մեր հիվանդանոցն է համասարանական համարվում։ Եզակի կառույցը, որտեղ որևիցե COVID չի գրանցվել մինչ այսօր մարտի սկզբից, եւ այդ կառույցը գործում է ծայրահեղ կարանտինային պայմաններում։ Ծանրաբեռնվածության աշյանը ինչպես է նա։ Գեր ծանրաբեռնված, եւ մենք դեռևս գարնան ամիսներից, երբ COVID-ը դեռ չէր մոլեգնում, մեզ համար կոնցեպտուալ որոշում ունենք քայլ առաջ լինել եւ կանխատեսել բոլոր հնարավոր սցենարները զարգացման, միջազգային փորձը հաշվի առնելով։ Մեր մասնագետները բազմիցս հանդես եկան մասնագիտական վերլուծություններով, լիազոր մարմնի աշխատանքներում ներգրաված եղան։ Այս այնուամենայնիվ մենք ծավալեցինք ավել մահճակալներ, քան կանխատեսվում էր, որ պարագայում այսօր կարծես թե կարողանում ենք լիարժեքորեն ապահովել հասանելիությունը, իսկ համասարանական բժիշկների գործիմացության եւ արեստավարժության հոգատարության ներքո նաեւ որակը բուժօգնության։ Դե այստեղ ենթադրում եմ ամենանուրբ պահը, որ վիրավոր զինվորները հանկարծ չհայտնվեն կորոնավիրուսի դաշտում, չէ՞, դա էլ պետք է սահմանազատել։ Պատկերացրեք, այս խնդիրը մենք այս հարցի վերաբերյալ եւ գրավոր եւ բանավոր այս հարցին անդրադարձել ենք, որ առաջի օրերին այդ ոգեորվածության հայրենասիրական ոգով ոշտված զանգվածային պորտկումի արդյունքում կարծես թե մի պահ անտեսվեց բոլոր սանիտարական նորմերը եւ առաջնագից մեկնելու այդ ցանկությամբ մենք եւ տեղափոխեցինք ստեղից եւ այնտեղ ունեցանք խնդիրներ հետ գալուց եւս ունեցանք արդեն հիվանդ եւ զինվորներ եւ բուժական եւ հիմա այդ հետևանքներն են քաշվում իր։ Այո, այո, եւ սա է պատճառը, որ ծայրահեղ խստացված է կարգապահության համաճարակաբանական օրենքներին համաունչ կարգապահության, որը որ որոշ պահերի նաեւ լարվածություն է առաջացնում, կարելի է հասկանալ մարդկանց հարազատներին, որոնք հուզվածությամբ գալիս են հիվանդանոց եւ անտեսելով համաճարակային խնդիրները փորձում են անպայման գրկախառը ողջունեն, ինչպես են զինվորին, այնպես էլ այն մարդկանց, ովքեր որ այդ պահին կիսում են։ Հումանիտար օգնության այդ էլի այդպես զանգվածային կազմակերպումները, շփումները մարդկանց միջև։ Համոզված եմ, որ այս պահին շատ խիստ պետք է կանխել բոլոր տեսակի նման խնդիրները, անկամ եթե նրանք վրդովմունք են առաջացնում, պետք է կանխել, որովհետև սա երկրորդ ճակատն է, որը որ բացվում է մեր թիկունքում, որ այս պահին անթույլատրելի է մեզ համար։ Մենք չենք կարող մեզ այդպիսի շրայլություն թույլ տալ, անտեսել նման օրենքները։ Հասկանալի է, մեր մոտ պատերազմական իրադրությունը դա խթանեց, եթե կապենք դրա հետ։ Բա աշխարհում ինչ է տեղի ունենում։ Ես գիտեք, եվրոպական երկրները ինչ խիստ նորից միջոցառումներ են անցել։ Պատրաստ եմ այդ վերլուծական քննարկմանը ծավալելու, սակայն կարծում եմ, որ նման հաղորդման ֆորմատում մենք չենք կարողանա։ Սակայն ես թրուցիկ կուզենայի անդրադառնալ, եթե հարցը հնչում է, ես համոզված եմ, որ մարդկության պատմության մեջ հաղթահարելով բակտերիալ ինֆեկցիան, որը որ հիմնական մահվան պատճառն էր եւ վերջի տասնամյակների ընթեն շրայլելով հակաբիոտիկները, ինչը նաեւ հիմա էլ է կրկնվում COVID-ի հետ կապված անտեղի հակաբիոտիկների կիրառումը բերում է այնուամենայնիվ ռեզիստենտության եւ
մենք սրբելով բակտերիալ ամբողջ դաշտը տեղ ենք տալի անտեսանելի այլ աշխարհի ներկայացուցիչներին, մարեներին, վիրուսներին եւ իհարկե սա կանխատեսելի էր։ Մենք ունենք արդեն, ես խոսում եմ մենք նկատի ունեմ մարդկությունը ուներ նման սիգնալներ ուներ, որ վիրուսային աշխարհը սկսում է իր տեղը զբաղեցնել այն բացի մեջ, որը որ փաստացի ռեզիստենտության պայմաններում եւ լայնածավալ հակաբիոտիկներով մարդիկ իրենք իրենց ապահովեցին։ Սա պատճառն է։ Այսինքն հակաբիոտիկների օգտագործման ծավալներն են չարաշահվել, ես ճիշտ հասկացա։ Եվ ծավալները եւ անտեղի նշանակումները վերելու են նոր ռեզիստենտության ալիքի եւ սա շատ լուրջ համաշխարհային խնդիր կարող է լինել, եթե մենք խոսում ենք ինչու ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ աշխարհում այս իրավիճակը զարգացավ, բայց նման խնդիրների հետ կապված աշխարհը կոչ է անում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կոչ է անում ապրիլի 9-ին, դեռևս երբ 1.5 միլիոն հիվանդ կար եւ 90,000 զոհեր կային, կոչ էին անում դադարացնել բոլոր տեսակի պատերազմներն ու հակամարտությունները եւ երկիր, որը որ պարբերաբար մեջբերում է անում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիաները եւ փորձում է իրան արդարացնի իր ագրեսիվ կեցվածքում, անտեսում է մի պահ, երբ արդեն 900,090-ի փոխարեն զոհված եւ պատերազմ է սկսում։ Ինչի՞ է լուր աշխարհ այս հարցում։ Շատ զարմանալի է։ Աշխարհը լուր է նաեւ այն արգելված զենքերի կիրառության փաստով, որոնք տեղ են գտել Արցախյան պատերազմում, խոսքը վերջին այդ ֆոսֆորային ռումբերի կիրառությունն էր, եւ մասնագետները հիմա չեն էլ կողմնորոշում դրանց հետևանքները ինչպիսին կարող են լինել։ Օրինակ ասում են թունավորման առաջացնելու մենք ինչպիսի միջոցներ կարող ենք ձեռնարկել, եթե մարդը թունավորվել է այդ ֆոսֆորային արկերից։ Էլ չեմ ասում բնապահպաններն են այստեղ հակում, որ այդ հետևանքները կարող են տարիներ եւ ավելի տևել։ Գիտեք, երբ հողի համար պատերազմ են անում, այդ պահին կարծես թե ամենաթանկ գինը վճարող, արունով վճարող գինը ժողովուրդը, այս իրավիճակում, որ մենք ունենք հիմա, փորձում է հաստատել իր իրավունքը ապրելու, գոյատևելու, թշնամին բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկում է, որ դա տեղի չունենա, չմտածելով ոչ միայն շրջակա միջավայրի, բուսական, կենդանական աշխարհի մասին, նսկի չի մտածում այն մարդկանց մասին, խաղաղ բնակիչների մասին, արդեն 53 խաղաղ բնակիչ մահացել են ռմբակոծման արդյունքում կասետային, կլաստերային ռումբերի հետևանքով, եւ մենք տեսնում ենք հիմնական դեպքերը, որոնք գալիս են հիվանդանոցներ առաջնագծից եւ քաղաքացիական բնակչության ներկայացուցիչները, որոնք որ դիում են հիվանդանոց կամ իրենց բերում են, դա բեկորային ծանր վնասվածքներ են, որոնք որ խիստ տարբերվում են բոլոր մնացած պատերազմներից։ Այս պահին կիրառելով քիմիական զենք, նաեւ ֆոսֆոր պարունակող զենք, կարծում եմ, որ սա պետք է եւս միջազգային հանրության ուշադրության կիզակետում լինի, որ կովիդի պարագային, երբ աշխարհը լրացնելու, աշխարհը համերաշխության լրացնելու զենքերը եւ համերաշխության կոչերը անում ամենաբարձր միջազգային ատյանից Անտոնիո Գումերեշը անում է կոչ, եւ նույն երկիրը ոչ միայն խփում է, ագրեսիա սկսում, այլ կիրառում է կլաստերային եւ ֆոսֆոր պարունակող զենքեր։ Ունեք դրա բացատրում։ Սա երեսպաշտության որն է բացատրում դրսևորումն է, միջազգային բոլոր կառույցներին է վերաբերվում սա, որոնք որ լուր այս պահին տանում են, ապավինելով ինչ որ փաստաթղթերի, ինչ որ պայմանական սահմանների, ինչ որ պայմանավորվածությունների եւ ռեզոլյուցիաների։ Ֆոսֆոր պարունակող զենքերով խաղաղ բնակչությանը խփելը առհասարակ անտեսելը կովիդի պայմաններում, երբ աշխարհը արդեն սեպտեմբերի վերջ 900,000 մարդ էր զոհվել կովիդից, այս պահին արդեն միլիոն է անցնում, անտեսելը նման իրավիճակում ագրեսիա սկսել 27 տարի լրելու պարագային, երբ ունեին այդ բոլոր իրանց այսօրվա փաստարկները, կարծում եմ, որ սա ռազմական հանցագործության հավասար անմարդկային կեցված կունեցող ղեկավարների հետևանքը, որը պետք է անպայման դատապարտվի բոլոր միջազգային կառույցների կողմից։ Հասկանալի, Արցախի հնարավորությունները այդքան մեծ չեն։ Ես նաև ենթադրում եմ, որ այս պատերազմում բժիշկների համար ամենաառաջինը, ամենակարևոր առաջին օգնություն ցուցաբերելն է։ Մենք այդ խնդիրը լուծում ենք հիմա։ Բժիշկները իրենց պարտքը կատարում են լիարժեքից ավել, որովհետև այս պահին իրենք էլ մարտի դաշտում եւ զինվոր են, եւ բժշկական օգնություն ապահովող։ Թիկունքում զինվոր են կովիդի ճակատում, իրենք էլ
հիվանդանում են, իրենք էլ կյանքը վտանգելով այս պահին ունենք բժիշկներ, որոնք ցավոք գտնվում են ծայրահեղ ծանր մահամերձ վիճակում։ Ունենք ուսանողներ բժշկական համասանի, որոնք հերոսաբար զոհվեցին օգնություն ցույց տալով, 15 ուսանող, որոնք որ մարտի դաշտում օգնություն էին ցույց տալիս իրենց ընկերներին։ Բժիշկները հերոսություն են իրականացնում ցուցաբերողների մասին։ Այո, բժիշկները հերոսություն են իրենց աշխատանքը մի ոչ միայն հերոսությունը, սա զոհաբերական հայրենասիրության ամենաբարձր աստիճանն է, մարդասիրական, երբ դու քո ժողովրդի համար կարողանում ես կյանքիդ գնով ապահովել բուժօգնություն և ռիսկի տակ ես դնում քո առողջությունը, երբ նույնը անում ես թիկունքային հոսպիտալներում կովիդի պարագայում։ Եվ կարծում եմ, որ մեր բնակչությունը պետք է ոչ թե գնահատի, այլ մասնակից դառնա, եսի նկատի ունեմ սանիտարական նորմերը, հեգնելու, անտեսելու այդ նորմերը, դիմակին վերաբերվող խնդիրներին, որ տեսեք ինչ է կատարվում մարտի դաշտում, դուք մեզ հետ խոսում եք դիմակներից, համոզված եմ, որ այս հատվածում մենք ունենք խնդիր կազմակերպչական բնույթի, քաղաքակրթության տարեր ներկայացնող համաճարակային վիճակը մի ժողովրդին է վերաբերվում, որը որ այսօր գոյատևելու պայքար է մղում։ Չի կարելի անտեսել, սա անթույլատրելի շռայլություն չի, սա անհեթեթ վերաբերմունք է, երբ դու անտեսում ես, ոտնահարում ես, առավելևս փորձում ես ծածկվել հուզական, հայրենասիրական մղումներով։ Մենք բոլորս պարտավոր ենք սա պահել, որովհետև սա խլում է մեկ ավել մաղճակալ, մեկ ավել ձեռք բժշկի, ուշադրություն, ռեսուրս և իհարկե նաև նույն զինվորի համար, որը արդեն ունի վերքերով եկել է, սա ևս մի մեծ արավիր կարող է լինել, եթե մենք իրեն վարակենք կովիդով։ Այսինքն կազմակերպչական միջոցառումներով կարելի է զսպել ինչ-որ բան, դուք համոզված եք դրանում։ Ես համոզված եմ, որ կազմակերպչականը ոչ պակաս դիվիզիա է, ոչ պակաս գումարտակա, ոչ պակաս բանակա, այսինքն կազմակերպչական աշխատանքները սա կարևորագույն բաղադրիչն են նման իրավիճակում, երբ մենք բերված ենք բարձր պատրաստվածության։ Երբ դա տևում է մի քանի օր, այդ կազմակերպչական խնդիրները կարելի է կարծես թե անտեսել այդ ոգևորվածությամբ, երբ մենք պատրաստվում ենք երկարաժամկետ պայքարի, գոյատևման պայքարի, այդ կազմակերպվածության մակարդակը ինքնակազմակերպվածությունից մինչև պետական բարձրագույն ինստիտուտները պետք է լինի գերազանց։ Լավ, այնուամենայնիվ, կովիդի այս փուլը նախորդից ունի տարբերություն։ Կարծում եմ, որ ունի առաջի հերթին իր իրավիճակային խնդիրների հետ կապված, պատերազմի հետ կապված։ Երկրորդը, իհարկե, մենք շատ մեծ և դաժան դասեր ստացանք գարնան ամիսներից, ամառվա ամիսներից, թե բուժական սխեմաներում, թե կանխարգելիչ մոտեցումներում և աշխարհը կարծես թե այդ խառնաշփոթը, որը որ պարբերաբար այդ ամենահեղինակավոր կառույցները մեջբերում էին անում, հակեք մի հակեք, կիրառեք մի կիրառեք, պլակվինիլը օգտագործեք մի օգտագործեք, հակաբիոտիկները այսօրվանից սկսեք մի օգտագործեք։ Կարծում եմ, որ ամենափորձառու մեր լավ բժիշկները, որոնք մեծ փորձ ունեն, և իրենց փորձը, և համաշխարային այդ պրոտոկոլները համադրելով, այսօր կարողանում են ստանալ արդյունքներ։ Տեսեք, հակաբիոտիկները նախկինում օգտագործում էին առաջի օրվանից, այդ պլակվինիլը կարծես թե պանացեա էր դառել, բոլորը պլակվինիլից էին խոսում, մինչև հասկացան, որ դա պետք է ոչ թե չկիրառել, այլ առհասարակ չքննարկենք այս իրավիճակում։ Նույնը հակաբիոտիկները, միայն հստակցություններով, բժշկական 3-4 հստակցություն կա, որի առկայության դեպքում պետք է հակաբիոտիկը միանա ընդհանուր բուժման սխեմային, մինչ դա չի կարելի։ Նույն հորմոնալ թերապիան, այսինքն այս ամենը մեզ բերեց արդեն ավելի ճշգրտված սխեմաների և իհարկե կանխարգելիչ գործողությունների վերաբերյալ մենք ստացանք շատ դաժան դասեր, ինչ էր նշանակում հեգնել կամ չընկալել պարզ քաղաքակրթության ձեռբերումները, որոնք որ կոչվում էին վակցինացիա, որի դեմ բազմաթիվ երկար քննարկումներ եղան, երբ քննարկում էին հակաբիոտիկների կիրառումը և օրենքի ուժով փորձում էինք արգելել հակաբիոտիկները առանց դեղատոմսի նշանակելը, ևս տեղերից լինում էին բարձրաձայնող մարդիկ, որոնք խոսում էին, որ բա ինչ անեն մարդը, որը որ չունի դեղատոմս, ինչ է պետք ամեռնի, ախր սա հատուկ մասնագիտական դաշտ է, որը չի կարող ունենալ պոպուլիստական խնդիրներին անդրադարձ, այսինքն ստեղ մասնագետի խոսքը պետք է լինի վճռորոշ և վստահությունը պետք է զետեղված լինի մասնագիտական բարձր որակների վրա։ Տեսեք, ըստ այդմ կան օրինակներ, որ հիվանդը տանն է այսօր,
բնականաբար երևի հիվանդանոցում այլևս տեղ չկա, դրա համար է տանաբուժվում, կամ թեթև է վիճակ, այդքան ցանր չէ բնականաբարը։ Բացարձակ չեմ կարող համաձայնվեմ դես հետ, որտեղ բնականաբար 21-րդ դարում հասանելիությունը բուժօգնության պետք է ապահովված լինի, եւ եթե այսօր խնդիր կա, նշանակում է մենք խնդիր ունենք կազմակերպչական բնույթի, շտապ օգնության մեքենաների քանակությունը։ Մենք 2000-ից ավելի օրական վարակակիր ենք ունենում, դուք ինչպես եք պատկերացնում բոլորին հասանելի դարձնել այդ կազմակերպչական աշխատանքները, այնպես է պետք վարել, որ առաջի հերթին դնել այն շեմը, որից հետո հիվանդանոցային բուժումը անհրաժեշտ է, եւ այն շեմը, որը որ թույլ է տալիս կազմակերպել տան պայմաններում, սա հստակ։ Երկրորդը, եթե մենք տեսնում ենք օրից օր շատացող վտանգը COVID-ի հետ կապված, ուրեմն հասանելիությունը եւս պետք է մի քայլ առաջ լինի մեքենաների, մաղճակալների, բուժանձնակազմի տեսքով։ Սա սուր անհրաժեշտություն եմ տեսնում հասանելիությունը։ Ուրիշ բան էի ուզում ասել։ Մարդը տանից հետարկվում է, իր հարազատը հիվանդացել, ինչպես է բուժվել, այդ հարազատը հուշում է, ինքը ինչ տեղամիջոցներ է օգտագործում եւ խորհուրդ է տալիս ինքն էլ օգտագործել։ Հիմա ես այս հարցը ինչու եմ բարձրացնում, որովհետեւ այդ վիճակում գտնվող շատ հիվանդներ կան։ Որն է ճիշտ խորհուրդը այս մարդկանց։ Առաջի հերթին որևիցե սխեմաներ այլ հաջողված դեպքի չի կարող կիրառելի լինել, այլ որևիցե անձնավորության դեպքում, այսինքն ուրիշի բուժման միայն անհատական։ Այո, բուժումը միշտ պետք է լինի անհատական։ Անհատական եսի նկատի ունեմ բժիշկի հսկողության ներքո, բժիշկը արդեն գիտի ստանդարտ սխեման, բայց ստանդարտ սխեման դա չի նշանակում, որ ստանդարտ սխեման կիրառելի է մեկը մյուսից, սա application-ներ չի, որ մեկը մյուսից քաշի եւ կարողանա հաջողությամբ կիրառել։ Սա նշանակում է, որ բժիշկը այդ ստանդարտ սխեման, որը որ հազարավոր հետազոտությունների արդյունքում զետեղված է, տեսնում եք, որ մի տարվա ընթացքում նաեւ նրանք ձևափոխվեցին, անգամ այս դեպքում, որը որ մենք աշխարհը չուներ փորձ COVID-ի հետ, եւ 8 ամիսների, 9 ամիսների փորձը կարողացան ամփոփել եւ գտնել որնա խնդրահարույց կողմերը, որնա հիմնական մահվան պատճառները, որոնք են հաշմանդամության հետագա բերում։ Այսինքն որոշակի ստանդարտ ձևավորվել է այնուամենայնիվ։ Ստանդարտ, որը պետք է կիրառի միայն բժիշկը։ Հասկացա։ Սա չի նշանակում, որ ստանդարտը կարող է վերցնել մեկը հաջողված բուժման արդյունքում եւ հաջողությամ փոխանցել այլ մարդու, որը որ տանը կարող է բուժվել, եւ գիտեք, որ 100-ից մոտավորապես 15-20%-ը նրանք կարիք են ունենում հիվանդանոցային բուժման, թոքաբոր բազարգանում եւ հիվանդանոցային բուժման կարիք են ունենում մասնավորապես թթվածնի։ Մեր ազգը արդեն լայնածավալ գիտի ինչա սատուրացիան, պուլսօքսիմետրը, գիտի ոնց է պետք ժամանակին ուրեմն ջերմությունը չափել, բայց միջ այսօր չեն կարողանում մերվել պարզ գաղափարի հետ, որ պետք է սոցիալական դիստանցիան պահել եւ աշխատել չհիվանդանալ եւ չտարածել դիմակը եւ սոցիալական տարածությունը ապահովելով։ Սա ավելի կարևոր է, քան սատուրացիան հասկանալը։ Հասկանալը։ Այսինքն COVID-ով հիվանդներին բուժելը դեռևս մնում է իրավիճակային փուլում, հա, ես ճիշտ հասկացա ձեզ։ Աշխարհի մակարդակով, քանի դեռ չկա վակցինացիա։ Վակցինացիա կա, դուք գիտեք, որ առանձին երկիրներ արդեն այդ երկրները հայտարարել են, որ վակցինացիա անում են։ Ահա։ Եվ ես կարծում եմ, որ դա ուշ թե շուտ պետք է նաև ներխուժի մեզ մոտ։ Եվ սա պարտադիր պայման կդառնա։ Եվ բոլոր այն մարդիկ, որոնք որ երկար տարիներ պայքարում էին պատվաստումների դեմ, առաջի հերթին պետք է կարողանանք մենք բժիշկներս հասկացնել, որ պատվաստումը դա գործիք է։ Ինչ տեսակի պատվաստում կկիրառեն, սա արդեն պատասխանատվությունն է առողջապահական պատկան մարմինների, որպես ոնց որ գիտեք, ատոմի կառուցվածքը, երբ որ բացահայտեցին, որովիցե մեկի մտքով չէր անցնում, որ նա կարող է դառնա եւ բնաջնջող զենք, և կարող է դառնա օգտակար գործակից ունեցող էներգակիր։ Այսինքն ինքը բացահայտում էր վակցինացիան, որը կարող է ունենալ ծայրահեղություններ։ Այդ ծայրահեղություններից խուսափելու համար համար մեկ խնդիրը դրվում է անվտանգությունը, բայց ինքը գաղափարը, որ վակցինացիան սա պիտանի գործիք է, որը պետք է կիրառվի, սա չպետք է քննարկվի լայն շրջանակներում։ Դե բայց նաև գիտեք, թե թերահավատությունը ինչից է, որովհետև այդ վակցինացիան չի օգնում մարդուն մշտապես։ Ինչ որ ժամանակային փուլում հետո նրա էֆեկտը կորում է կամ նրա ազդեցությունը։ Այլ հարց է, կան պատվաստումներ, որոնք ունեն ժամկետներ, 1-2 տարվա, ունեն ժամկետ 6 ամսվա, այսինքն պատվաստումները։ Դե այդպեսին է ենթադրվում նաև COVID-ի բավարարում։ Ցմա իմունիտետ, եւ կան, որոնք տալիս են ժամանակավոր։ Ինքը գործիք է։ Ինչ տեսակի պատվաստանյութ կբերեն, որը որ ինչ նպատակով է բերված եւ ինչի համար է ծառայում, սա այլ հարց է, բայց չքննարկենք պատվաստումների հարցը որպես գործիք, որը թույլ է տվել մարդկության կյանքը երկարացնել 2 անգամ վերջի 100 տարվա մեջ
հակաբիոտիկի հետ մեկտեղ։ Նույն հակաբիոտիկը պենիցիլինը Ֆլեմինգը 27 թվականին հայտնագործեց, արդեն մեծ հայրենական երկրորդ պատերազմի ժամանակ համաշխարհային նա լայնածավալ կիրառվում էր, եւ մարդկությունը 40 տարուց սկսեց ապրել մինչեւ 80 տարի, երկու անգամ երկարացավ կյանքի տևողությունը, բայց դա չի նշանակում, որ համատարած պետքա պենիցիլին կիրառեն կամ հակաբիոտիկներ կիրառեն, որի արդյունքում այսօր գլուխ են բարձրացնում նաև վիրուսները, որտեղ բժիշկներս արդեն մենք չենք տեսնում այդքան բակտերիալ ախտահարումներ, ինչպես տեսնում էինք 15-10-20 տարի առաջ, ստրեպտոկոկային, ստաֆիլոկոկային, հիմա տեսնում ենք ռոտովիրուսներ, ադենովիրուսներ, վերջապես տեսանք կորոնավիրուսը եւ կորոնավիրուսի տարատեսակները, որոնք շատ բարձր մահացություն ունեն, ինքը շատ լուրջ թեմա է, աշխարհի մակարդակով թեմա է, եւ ես կարծում եմ, որ այդ կոչերը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շատ տեղին են, եթե նրանք լսելի են եւ կիրառելի են, որովհետեւ այս պահին մարդկությունը ունի շատ լուրջ հնարավոր վրա հասնող վտանգ, սա վիրուսների շատ լուրջ գրողնա լինելու մոտակա տասնյակ տարիներում։ Այսինքն դեռ պետք է տենդենցից վախենալ, հա, դա է տենդենցը սկսել է, ցավոք աշխարհում արդեն մի միլիոնից ավել մարդ է մահացել, եւ այս տենդենցը կարող է դառնա անկառավարելի, եթե չսթափվեն, չհասկանան, որ ոչ թե միայն պետք է այդ չերևացող բակտերիաները վերացնեն եւ տեղ տանեն վիրուսներին, էկո համակարգը, ոնց որ մենք գիտենք անտառում, երբ որ մի տեսակը վերացվում է, մյուս տեսակը ինչ հնարավոր հետևանքների կարող է բերի, նույնն էլ բակտերիաների եւ վիրուսների, մանրեների աշխարհն է, երբ որ մի տեսակը վերացնում ես, սրբում ես եւ դա անում ես անվերահսկելի, անկառավարելի չարաշահելով, կոմերցիոն հաջողության հասնելու նպատակով արագ, դու կարող ես ունենալ նման խնդիր, ինչ որ ունեցան հիմա աշխարհում կորոնավիրուսի հետ։ Լավ, հիմա մեր բուն խնդրին գանք, այս վիճակագրության ծանրությանը մենք ինչքան կարող ենք դիմանալ եւ ինչքան կարող է այն տևել։ Եթե սթափ տեսնենք իրավիճակը, կարծում եմ, որ մենք այսօր պետք է հասանելիությունը կտրուկ բարձրացնենք, այսինքն մահճակալների եւ բուժանձնակազմի վերապատրաստման խնդիր եմ տեսնում, մեքենաների, շտապօգնության մեքենաների եւ նոր մոտեցումների, այսինքն եթե թեժգիծը, որը որ ապարդյուն մենք զանգահարում ենք եւ ժամերով չենք կարողանում տարական լսել ինֆորմացիան, կարծում եմ, որ պետքա կտրուկ շատանա այդ հնարավորությունները, հզորությունները պետք է շատացնեն ինֆորմացիոն դաշտի, բուժանձնակազմի, մահճակալային ֆոնդի, դեղամիջոցների, սրա հետ մեկտեղ հաշվի առնելով, որ թուրք-ադրբեջանական այսօրվա ագրեսիայի հետևանքով մենք ունենք այսքան վիրավորներ, մենք այդ կրկնապատի կունենանք սցենարներ, ինչ սցենարների մենք կարող ենք հասնել։ Այսօր մենք անում ենք հնարավորինս ավելացնելով հզորությունները մահճակալների եւ ասենք բուժանձնակազմի դեօրայքի մակարդակով, բայց ինֆորմացիոն դաշտը, որ հիմա հենց հարց եք տալի, ինչ պետք է անի մարդ, որը որ ունի առաջի ախտանիշները, նա պետք է հասկանա, որ առաջի հերթին նա պետք է հեռու մնա իր հարազատներից եւ հնարավորինս փորձի չտարածել, երկրորդը գնա տեստավորման։ Եթե ունի ջերմություն, նոր այդ դեպքում արդեն պետք է հասկանանք, այնտեղ խնդիրը ձևում է որպես թոքաբորդ, համապատասխան շերտագրման նկարն են անում CT սկանով եւ սկսում է արդեն աշխատանք հետո։ Այսինքն բժշկին դիմելու պահը այնուամենայնիվ սկսվում է էլի տեստավորման պատասխանով։ Այո, հիմնականում 90% ունեն ջերմություն, 90%-ի մոտ սկսում է ջերմաստիճանի բարձրացումը, որը որ դե որովհետեւ մենք վիրուսային փուլում ենք գտնվում նաեւ մյուս հիվանդությունների մասով, դրա համար ամեն ինչ չէ որ կովիդ է, չէ՞, այդ դեպքում։ Ես կարծում եմ, որ այսօր կովիդը այդ էկո համակարգում վիրուսները առհասարակ ճնշել են մնացածին եւ փորձում են իրենց տերը զբաղեցնել այդ էկո համակարգում մարիաբանական եւ ջերմաստիճանի հետ կապված, եթե թույլ տաք շարունակեմ, այդ բարձր ջերմաստիճանը COVID-ը ճնշում։ Այո, COVID-ը։ Եվ բարձր ջերմաստիճանը ինքը շատ պինդ պաշտպանողական ռեակցիա է եւ մինչեւ 38% ընդհանրապես պետք չի իջացնել ջերմությունը։ Սա խոսքը գնում է առողջ մարդկանց մասին, որոնք որ չունեն սուր կամ արտահայտված, ոչ թե սուր, այլ արտահայտված այլ տեսակի հիվանդություններ կամ էլ երեխաների, մանուկների մասին, որոնք դժվար են տանում բարձր ջերմաստիճանի ուրեմն բարձրացումը, 38%-ից ներքև պետք չի իջացնել, օրգանիզմը պետք է պայքարի, իր իմունիտետը պետք է ձևավորի եւ կիրառել հակաբիոտիկներ այդ փուլում, իրար ուրեմն խորուրդ տալով, իրար սխեմաներ փոխանցելով, սա շատ մեծ վտանգ է։ Այսինքն ինձ ճիշտ խորուրդն էին տալիս այդ ժամանակ, ասում էին, երբ որ չես դիմանա արդեն, միայն այդ ժամանակ դիմի ջերմի չես տող։
Նույն երբ որ չես դիմանա, ես կարծում եմ մի քիչ իհարկե տենց բնական ընտրանին մոտեցող վիճակ է։ Հենց 38-ից բարձրի մասին խոսքը։ Մենք ամեն դեպքում քաղաքակիրթ մեր երկրում շատ ամուր բժշկություն կա, որը որ միշտ կարող է հասնել, բայց 38.5-ը դա այն ջերմությունն է, որը որ թույլ է տալի ձեզ ձեր ինտերֆերոնները զարգացնել, որը որ կարողանա հետագայում հակամարմին ձևավորի եւ դուք լինեք արդեն իմունիտետով օժտված։ Եվ ես կարծում եմ, եթե հարցը հնչում է, թե ինչքան սա կտևի, երբ որ կոլեկտիվ իմունիտետ կձևավորվի, դա 30%-ից ոչ պակասն է բնակչության։ Սա երևի թե այս տոկոսների մասին պետք է խոսան ինֆեկցիոնիստները եւ համաճարակաբանները, բայց ըստ իս 30%-ից պակաս կոլեկտիվ իմունիտետի մասին մենք չենք կարող խոսալ։ Մենք կձևորենք կոլեկտիվ իմունիտետ այս կորոնավիրուսի հետ կապված, բայց մենք չենք կարող կոլեկտիվ իմունիտետ կամ առհասարակ պատվաստենք բոլոր հնարավոր վիրուսներից։ Սա նշանակում է, որ վիրուսների հետ կապված աշխարհում լինելու է շատ լուրջ մարտահրավերներ եւ աշխարհը մազութի գներից եւ մազութաստանների հետ կապված իր վերաբերմունքից զատ պետք է կարողանա հասկանա, որ մենք մտնում ենք նոր փուլ։ Դե կյանքը ցույց տվեց, որ մենք գործ ունենք շատ դանդաղ կամ չարթնացող աշխարհի հետ, հետո երբել որ արթնանում են, արդեն ուշ է լինում։ Գիտեք, երես պաշտության հետ ավելի շատ գործ ունենք, որտեղ որ մեկ անհատի հետ կապված, որը որ չգիտեմ չայի մեջ ինչ է ինքը իրան խառնել կամ ոնց է ստացվել, աշխարհի ուժերները շատ արագ արձագանքում են գերպետության հետ կապված եւ միանգամից դնում են համապատասխան սանկցիաներ եւ հայտարարում են իմ անձնական հյուրնը, կարծում եմ կարելի է արձագանքել շատ արագ, երբ որ ամբողջ մի ժողովուրդ, որը քաղաքակրթության ակունքներում կանգնած է, բնաջնջման պայքար է տալիս, գոյատևման պայքար է տալիս։ Հիմա ձեր ղեկավարած սեգմենտում պատկերը ինչպիսին է, ավելի շատ պատերազմի վիրավորներ են, թե կովիդով հիվանդներ։ Գերակշռում են իհարկե վիրավորները, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը կովիդի հետ, իհարկե մենք նոր բաժիններ ենք բացում, որովհետև ապակենտրոնացումը ինֆեկցիոն հիվանդությունների բուժման հիմնական սկզբունքներից մեկն է, երբ խոսում ենք համաճարակների վերաբերյալ կենտրոնացում եւ լոկալիզացիան, եւ խոսում է բուժման մասին, պետք է լինի սկզբունքը ապակենտրոնացնել, եւ մեր շենքերը պատմամշակութային ժամանակին մեզ համար խնդիր հանդիսացող հիվանդանոցին չհամապատասխանող ժամանակին եղել են խնդիր, այսօր շատ մեծ օգտակար գործակից են իր մեջ գրում, որ իրենք առանձնացված են, եւ բոլոր այդ շենքերում հիմա բացված են, ծավալված են նոր մահճակալային եւ վիրաբուժական եւ թերապևտիկ բաժիններ, որտեղ որ միանգամից տարանջատվում են ներսի տրիաժը արվում, այսինքն այն զինվորները, որոնք որ ունեն կասկած, նրանք առանձին են, նրանք որոնք որ արդեն ստուգվել են, առանձին են, եւ խստագույնս եւս մեկ անգամ ուզում եմ առիթից օգտվելով խնդրել մեր բնակչությանը դիմակ կրելուց եւ սոցիալական դիստանցիայից առանձնահատուկ հիվանդանոցային համալիրների տարածքում, որտեղ որ շատ դժվար է այդ հուզական իրավիճակում մարդուն բորովից հանգամ բացել։ Հատկապես վիրավորներին այցելելիս։ Շատ ճիշտ եք ասում։ Եվ վերջինը, Արգելի Մուրադյան, ունեք Ջալալ Հարությունյանից որևէ տեղեկություն, ինչպես է։ Անշուշտ ունեմ, հետաքրքրվում եմ որպես բժիշկ, որպես հայ մարդ, եւ կարծում եմ, որ մեր բժիշկներին որոշ չափով հաջողվում է աշխատանքները տանել այդ ուղությամբ, եւ ամեն ինչ շատ լավ է լինելու, առողջանալու է։ Ավել կարծում եմ, որ կասեն իրեն բուժող բժիշկները, որոնց փառքը պատիվ եմ տալի։ Շնորհակալություն, որ եկաք ասել։ Արմեն Մուրադյան, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր։